Երկար մտածելու ժամանակ պետք էլ չի տրամադրել, որ հասկանալ, թե մենք պատերազմի ինչի համար ենք պարտվել։ Մենք պատերազմը պարտվել ենք համար առաջի բանայնա, որ մենք միասնական չենք։ Այսինքն, մենք համախմբված չենք, մենք ամեն մեկս պատերազմի ժամանակ, ժողովուրդ ես համ ստեղ եմ, դրսում եմ եղել, համ Հայաստանում եմ եղել, շատ-շատ բաներ եմ տեսել, ոնց են 7-8 տարեկանից սկսած, 3-4 տարեկանից սկսած, մինչև 90 տարեկան մարդիկ փողոցներում ցույց են անում, տեսել եմ, ոնց են երիտասարդությունը փողոցներում ավտոներին կանգնացնում, նվիրաբերություններ հավաքում, տեսել եմ, ոնց են մարդիկ իրենց ամենավերջի ունեցվածքը տվել, տրամադրել պատերազմին, ամեն ինչ առաջի հայացքից ամեն ինչ շատ իդեալական, շատ լավ, շատ համախմբված վիճակ է, բայց կամ հատ մեծ բայց, մենք գաղափարապես համախմբված չենք, մենք քաղաքականությունը ու առօրյա կյանքը ու նվիրվածությունը մեր ազգին, մեր պետությանը խառնում ենք իրար, մենք բոլորս դարել ենք քաղաքական գործիչներ, մենք բոլորս սկսել ենք ապրել քաղաքականությունով, բաժանվել ենք մի քանի թմերի ու մեր մտածածը, եթե մենք մտածում ենք այս իշ մարդը ճիշտ է, այս իշ մարդը լավն է, ուրեմն փորձում ենք սաղին ապացենք, որ դա տենց է, բնականաբար դա բերում է պարակման, բնականաբար դա բերում է կեղծ օրակարգերի, բնականաբար դա բերում է թուլացման, ինչու որ մենք տենում ենք հիմիկվա ազգային ժողովում մեր, երբ որ սահմանները վտանգված, երբ որ էլի ամեն օր մարդավիրավորվում, կրակոցներ առնում, նույնիսկ զոհեր ունեցանք, բայց որոշ մարդիկ փորձում են ապացուցեն, իրանք ճիշտ են, թե իրանք սխալ են, բայց խնդրում եմ ձեզ, եկեք այսօրվա այս վիդեոն, եկեք այսօրվա այս արարողություն ասեմ, սենց ընդհանրապես չքաղաքականացնենք, ընդհանրապես խնդրում եմ ձեզ, ոչ մի քաղաքական կոմենտ, ոչ մի քաղաքականություն թող չլինի սրա մեջ, այս մի հատ միասնության կոչ է, որը որ հույս ունեմ գոնե մարդկանց ուշադրությունը կգրավի, գոնե կմտածեն դրա մասին, թե ինչքան հզոր կլիներ մեր երկիրը, եթե մենք միասնական լինենք, ուրեմն երկում մի քանի թեմաների անդրադառնում ու շատ նրբանկատորեն, որից մեկը մեր խաչն է, մեր կրոնն է, մենք ելնելով առաջի քրիստոնեություն ընդունած պետությունը, մեր երկրում գործում են աղանդներ, մենք ելնելով առաջի քրիստոնյա պետությունը, մեր երկրում որոշ շրջանակներում ամոթ է կրոնից, ամոթ է Աստծուց խոսալը, դուք պատկերացրեք ինչ-որ մի իրավիճակ, երբ որ երկու հոգի իրար վիճում են, ինքը ասում է, քո արածը քրիստոնեությանը դեմ է, դուք պատկերացնում եք այդ տղուն կամ այդ աղջկան ինչքան ձեր կառնեն, ու ես այդպես բաներ շատ եմ տեսել, ես այդպես բաների դեմ շատ եմ պայքարել, իսկ երբ որ համեմատությունը տանում ես մուսուլմանների մոտ, պատկերացրու, իրանք երկու տղայի դուրս իրար հետ վիճում են, երկու տղամարդ իրար հետ վիճում են, մեկը մեկին ասում է, քո արածը հարամ է, այսինքն քո արածը Աստծուն դեմ է, իսկ մեր քրիստոնեության, մեր երկրում այդ ամեն ինչը ասելով ուղղակի մարդիկ սկսում են իրար հետ ծիծաղալ, ամոթ է, երբ որ մեր երկրում մենք ունենք աղանդներ, ամոթ է, երբ որ մեր երկրում մենք ունենք իրավիճակ, երբ որ Աստվածաշնչից ու Աստծուց խոսալը որոշ շրջանակներում, նույնիսկ որոշ շրջանակներում ամոթ է։ Երրորդ հարցը այն է, մեր կեղծ օրակարգերը, սուտը ու սուտ օգնություն սպասելը, ժողովուրդ, օգնում են այն մարդուն, ովը որ պայքարում է, օգնում են այն մարդուն, ովը որ ձգտում ունի հզորանալու, բայց եթե մենք ձգտում չունենք հզոր պետություն դառնալու, ոչ ռուսնա գալու մեր տեղը կռվի, ոչ ամերիկանա գալու մեր տեղը կռվի, ոչ ֆրանսիացինա գալու մեր տեղը կռվի, ոչ մեկ, այ երբ որ մենք կպայքարենք,
Այդ ժամանակ, երբ որ մենք շատ ուժեղ պետություն կլնենք, էլի համեմատականներ չբերեմ, վերցրեք հենց մեկի Իսրայելը վերցրեք։ Երբ որ Իսրայելը սկսի ներսից ինքն իրան քանդել, հավատացեք, ոչ Ամերիկան կօգնի իրան, ոչ Անգլիան կօգնի իրան, ոչ մի պետությունը չի օգնի իրան։ Կմտածենք, ասենք, եթե դու քեզի թալանում ես, եթե դու քեզի ոչինչ չասնում ես, ինչի՞ մենք դու քեզ օգնենք։ Կամ պատկերացեք այդ դրսից, այդ Ամերիկայի այդ ուղարկած փողերը, սա իրանք մեջ-մեջ անեին ու ոչ մի բան չստեղծեին, իրանք գոյատևեին, թե չէ։ Պտի ժողովուրդ, մենք իրար հետ համախմբված լինենք, պտի մենք հզորանանք, մենք պտի մեր պայքարը սկսենք, մենք պտի մեր երկիրը հզորացնենք։ Այդ ժամանակ հավատացեք ինձ, համ Ֆրանսիան մեզ կօգնի, համ Ռուսաստանը իր վերաբերմունքը մեր հանդեպ կփոխի, համ Ամերիկան իր վերաբերմունքը մեր հանդեպ կփոխի։ Մենք մենակ չենք, մեզ աշխարհը սիրում է։ Վերցրեք Ամերիկայի հայ համայնքը, Ռուսաստանի հայ համայնքը, վերցրեք Արգենտինայի, Ֆրանսիայի հայ համայնքները, դուք նայեք, նույնիսկ Պարսկաստանի հայ համայնքը նայեք, ինչ արտոնություններ ունի այնտեղ։ Մեր ազգին աշխարհը սիրում է, բայց այդ չի նշանակում, որ իրանց երեխեքին պետք է ուղարկեն, որ մեր փոխարեն իրանց երեխեքը մահանան, կռիվ անեն։ Հասկանում եք, ոչ մեկ քո տունը քեզանից լավ չի կարա պաշտպանի, դու պետք է սկզբից քո տունը պաշտպանաս, հետո նոր մնացածը գան քեզ օգնելու։ Իսկ այն, որ մենք կարիք ենք ունենալու մեր տունը պաշտպանելու, այն, որ մենք դեռ դիմացնել ենք ժողովուրդ մի հատ վճռորոշ ու շատ մեծ պատերազմ ենք ունենալու, շատ մեծ։ Մենք հաղթելու ենք այդ պատերազմը, բնականաբար մենք հաղթելու ենք, բայց այն, որ մենք այդ պատերազմը ունենալու ենք, դա ես համոզված եմ 1000%, որը դիմելու է։ Մենք երբեք չենք կարա համակերպվենք պարտվածի դերում լինելուն, ու այն, ինչը որ հիմա կատարվում է աշխարհի հայության մեջ, էդի ամենաանընդունելի բանն է։ Անընդունելի է նրանով, որ պատկերացնում եք, Ադրբեջանը մենակ Ամերիկայի վրա, եթե չեմ սխալվում, 2020 թվականի պատերազմի այդ տարին $167 միլիոն փող է ծախսել, որ մեզ իրարից բարակտի, ու մենք ձրի ոչ մի օգուտ չունենալով մենք մեզի բարակտում ենք։ Հենց խոսակցությունները լսեք, Ղարաբաղցի, Լեննականցի, Երևանցի, Կիրովականցի, այդ Պարսկահայ, Ամերիկահայ, Ռուսաստանահայ, այդ ամենաանընդունելի բանն է, ժողովուրդ։